Հուլիսի 4-ին Գևորգյան հոգևոր ջեմարանում տեսչական կազմն ու մանկավարժներն ամփոփեցին Մայրաթոռի հոգևոր կրթական հաստատությունների ուսումնական տարին։ Ինչպես միշտ, այս անգամ ևս կարևորագույն այս հանդիպումը նախագահում էր Վեհապար Հայրապետը։ Գևորգյան հոգևոր ջեմարանին, Վազգենյան դպրանոցին և Քահանայից պատրաստման լսարանին այս տարի ավելացել է Հարիճավանքի Թրփանջյան ընծայարանը։ Տարեվերջյան ժողովի օրակարգում սաների առաջադիմությունն ու ուսումնամանկավարժական աշխատանքի կազմակերպման հարցերն էին։ Ժողովականները մանրամասն քննարկում ու վերլուծում են բոլոր ուսանողների գնահատականներն ու վարքը։ Առանձնակի ուշադրության են արժանանում լավագույն և նվազագույն նիշեր հավաքած սաները։ Սովորում ենք նաև մենք և հետևում ենք նաև ընթացքին, թե ինչ որտեղ թերացանք և ինչպես կարելի ավելի կատարելագործել այս ասպարեզում կրթությունը, բարձրացնել մակարդակը։ Հոգևոր կրթարանների վերատեսուչ Տեր Գևորգ Եպիսկոպոս Սարոյանը հպարտությամբ է նշում, որ Գևորգյան հոգևոր ջեմարանի ավարտական լսարանի սաների մեջ կան այնպիսիք, ովքեր այսօր արդեն կարող են դասավանդել բարձրագույն ուսումնական հաստատությունում։ Սա մեր լավագույն ձեռքբերումներից է, ասում է Սրբազանը։ Ջեմարանի մոտեցումները նույնն են՝ բարձրակարգ կրթություն և սերտ համագործակցություն արտերկրի աստվածաբանական համալսարանների հետ։ Հոգևոր կրթարանների համակարգում սպասվում են բարեփոխումներ։ Նրանք, ովքեր ուզում են ծառայել հովական ոլորտում, կարող են բավարարվել բակալավրի աստիճանով, իսկ մագիստրոսները կմասնագիտանան տարբեր ոլորտներում։ Մասնագիտացումը մագիստրատուրան լինելու է 3 ուղղությամբ՝ Սուրբ Գիրք, Դավանանք, պատմական աստվածաբանություն։ Մենք գիտենք, որ հսկայական ժառանգություն կա, որը մասնագիտական ուսումնասիրության և վերլուծության կարիք ունի։ Սա առաջին հերթին միտված է դրան, որ մենք մեր համալսարանը, արդեն Գևորգյան ջեմարանը, ինքնուրույն կարողանա պատրաստել իր մասնագետներին, իհարկե հաղորդակցության մեջ մնալով նաև ժամանակի լավագույն կենտրոնների հետ։ Գևորգ Սրբազանը նշեց, որ եկող ուսումնական տարվա համար արդեն նախատեսել են, որ ջեմարանի շրջանավարտներից 2-ը կրթությունը կշարունակեն Ռուսաստանի հոգևոր ակադեմիայում, իսկ Էջմիածինը կընդունի ռուս ուսանողների։ Արդեն իսկ ունենք մենք Ռուսիա Պատրիարքության կրթական հոգևոր հաստատության վերատեսչի նամակը ուղված մեզ, որ խնդրում են ուսանող և մասնագետ ուղարկել այստեղ վերապատրաստելու։ Մասնագետը պիտի հին լեզվի մասնագետը պետք է խորանա գրաբարի մեջ, իսկ ուսանողը պետք է ուղղակի հայ եկեցու ավանդույթը ներսից տեղում ուսումնասիրի։ Վազգենյան դպրանոցի տեսուչ Տեր Հարություն Աբեղակիրակոսյանը ամփոփելով կրթարանի ուսումնական տարին առանձնակի ոգևորությամբ խոսեց սոցիալական և հասարակական գործունեության ոլորտում սաների անձնական նախաձեռնությունների մասին։ Դպրանոցի 3-րդ լսարանի սաները համագործակցեցին Սևան քաղաքի երիտասարդության հետ և մի շարք միջոցառումներ կազմակերպեցին և նաև պարբերական այցելություններ են ունենում Գավառի մանկատուն և արդյունքները տեսանելի են արդեն։ Հաշվետվությամբ հանդես եկան նաև Քահանայից պատրաստման լսարանի և Հարիճավանքի ընծայարանի տեսուչները։ Ժողովի մասնակիցները համոզված են, որ տարեց տարի ավելի է ընդլայնվելու հոգևոր կրթարանների գործունեությունը և որ ամենակարևորն է նկատելի է լինելու նաև դիմորդների և ուսանողների կրթական ու գիտական մակարդակի տարբերությունը։ Կարինե Հարությունյան, Վահե Առաքելյան, Եկեղեցական Կյանք։